նորի արիթով բացարիք ճաշկերույթ պարահանդես։ Ելույթ կունենան Ժոզեֆ Գրիգորյան և Heartbeat DJ։ Տեղի ունենա Tech Demper 31 երեկոյան ժամը 9-ը սկսյալ։ Փազատենայի Հայկետրոնեն ներս։ Մուտքի քին $55, 12 տարեկան և ներքև $50։ Սերդեղերը ավահովելու համար հերացայնեցեք Ժոզեֆ K Music 888-944-7144, Վասկեն 818-288-7188, Torino Sandwiches 626-202-5115. Come and party on New Year's Eve with Ժոզեֆ Գրիգորյան and Heartbeat DJ. And Heartbeat.